Ճանապարհաշինությունն առաջիկայում թափ կհավաքի հիմնանորոգվելու է մոտ 51 կիլոմետր երկարությամբ միջպետական, հանրապետական ու մարզային երթուղի։ Գործադիրը հերթական նիստում հաստատեց տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ներկայացրած փաթեթը։ Խոսքը Երևան Երաս Գորիս Մեղրի Իրանի սահման միջպետական նշանակության ավտոճանապարհի հիմնանորոգման մասին է։ Երևան Սևան Իջևան Ադրբեջանի սահման միջպետական նշանակության ավտոճանապարհի մի հատվածի մասին է, Սևան Մարտունի գետապ միջպետական նշանակության ավտոճանապարհի մի հատվածի մասին է, մոտեցում խոր վիրապին։ Փաշինյանը նկատեց ասֆալտապատման որակը նկատելի լավացել է, բայց գործը ցանկալի ստանդարտի ու մասշտաբների դեռ չի հասել։ Փորձնական ծրագրով այս տարի խոշոր լոտեր են մրցույթի դրել, ինչի արդյունքում կոնկրետ մի դեպքում օրինակ բյուջեն խնայել է 1.8 միլիարդ դրամ, զեկուցել Սուրեն Պապիկյանը, բայց ասաց առավելության հետ խնդրի են բախվել։ Շատ մասնակիցների բացակայությունն է մեզ վնասում, այսինքն մեկ ընկերությունը կարողանում է մի քանի մեծ լոտերով հաղթել, բայց իր ներուժը չի բավարարում, բոլոր տեղերում միանգամից շինարարություն սկսեց։ Քննարկումն ավարտվեց եզրակացությամբ, կամ շինարարական տեղի կազմակերպությունները պետք է հզորանան, կամ Հայաստանը նաև միջազգային, հատկապես Սփյուռքի մեր հայրենակիցների ընկերություններին է հրավիրելու այստեղ աշխատեն, որովհետև ճանապարհ թե դպրոց մանկապարտեզ կառուցելու ծրագրերն առաջիկա տարիներին շատ են լինելու։ Օրակարգային մեկ այլ նախագծով լրացվում է բիզնեսի համար կորոնավիրուսի տնտեսական հետևանքները չեզոքացնող առաջին ծրագիրը։ Այդ փաթեթով 1030 տնտեսվարող արդեն իսկ 95 միլիարդ դրամից ավելի սուբսիդավորվող վարկ է վերցրել։ Ուսումնասիրությունը, սակայն, ցույց է տվել, նրանց մի մասը ֆինանսապես չի վերականգնվել, 22 միլիարդի միայն հարկային պարտքուն են կուտակած, այնպես որ աջակցության կարիք դեռ կա։ Առաջինը մենք թույլ ենք տալիս, որպեսզի այս ծրագրից օգտվեն Սյունիքի մարզում կառուցապատում իրականացնող ընկերությունները։ Երկրորդը, պահպանում ենք սարքավորումների կտորը։ Երրորդը, որը շատ կարևոր է, մենք փոխում ենք առաջի ծրագրի տրամաբանությունը այնպես, որպեսզի այս ծրագրի շահառու դառնան այն ընկերությունները, ովքեր դեռևս չեն վերականգնվել կորոնավիրուսի և պատերազմի հետևանքով առաջացած տնտեսական դժվարություններից։ Ավելացվում է նաև ընդհանուր գումարի չափը 250 միլիոնից հասցնելով 1 միլիարդի։ Ընդ որում, եթե նախնական տարբերակով պետությունը վարկը սուբսիդավորում էր 4 և ավելի տոկոսով, հիմա օգոստոսի 1-ից ամբողջությամբ 100% է սարքում դրա առաջին տարին, հետո այն վերադառնալու է ստանդարտ տեսքի։ Քերոփյանի ձևակերպմամբ բիզնեսին 12 ամիս թթվածին տվող այս փոփոխություններից օգտվելու համար նախապայման կա։ Ընկերությունները պետք է 90-օրյա ժամկետում դառնան բաժնետիրական ընկերություններ և սկսեն ներդնել իրենց մոտ կորպորատիվ կառավարման սկզբունքները։ Օրակարգից դուրս նախարարական կաբինետը լսեց աշխատատեղերի ավերացման այս անգամ էլ հունիսի ռեկորդային վիճակագրությունը։ Գրանցված վարձատրվող աշխատատեղերի քանակը կազմել է շուրջ 643,000, այս ցուցանիշը երբևէ նախադեպը չունեցող ցուցանիշ է։ Նշված աշխատատեղերին վճարված ընդհանուր եկամուտը նույնպես աննախադեպ ցուցանիշը գրանցել, կազմելով շուրջ 139 միլիարդ դրամ։ Առաջի անգամ ամսական կտրվածքով եկամտային հարկի չափը հասել է շուրջ 30 միլիարդ դրամի։ Գանձվող եկամտահարկն ավելացել է այն դեպքում, երբ տարվա սկզբից դրադրույքաչափն իջեցվեց ու շատերը քննադատում էին, թե դա կազդի հավաքվող հարկերի վրա, բայց բարեփոխումն արդարացվեց, հայտարարեց Փաշինյանը։ Ներկաների ուշադրությունը հրավիրեց գործող արտոնությունները չարաշահողների վրա։ Օրինակ, երբ 100 միլիոն շրջանառություն ունեցող բիզնեսը 4 մասի է բաժանվում, որոնք տվի միկրոձեռնարկատերերին առաջարկած նպաստավոր պայմաններից։ Մենք պետք է այս թեմային այն պայման անդրադառնանք, որպեսզի թույլ չտանք հարկային չարաշահումներ, և մենք արդեն ունենք մշակած օրենքի նախագիծ։ Բացի տրոհումից, միկրոբիզնես ինքնազբաղված, մենք մի այլ երևույթ ենք արձանագրել, որ իրական աշխատատեղերը վիրտուալ կամ ձևական փոխարինվում են ինքնազբաղվածի ծառայություններով կամ միկրոձեռնարկության ծառայություններով, որը նույնպես անթույլատրել է։ Որոշեցին թեմային առաջիկայում անդրադառնալ, ասացին ճշգրտումներ կանեն։ Հերմինե Բաղդասարյան, լուրեր։